Իրանց տունն է վառվում, իրանց տունն է։ Կրակա թե ծուխա։ Տանկից ա չէ կրակ կպե։ Լավ, դրա վախտը չի, դրա վախտը չի, լավ։ Ժամը որ եկավ, հաղապետարանն է, համապետարանն է, պատասխան ասալու ամեն ինչի համար։ Լսում եք։ Հա, իմ տունն է։ Անգրագետ ձևով տոլեն կպսում, գալիս են առանց մասնագետներ, բանի տոլեն կպսում, թողեմ չես իս մարդ կան չեն, այն ինչ մշտական է, մշտական կիլերը, մշտական մասնագետ չի, չեր կարա իմ չես կան, չեր եմ չես էլ հետներն անեին։ Այդ պապիրոսով հեռու, պապիրոսով հեռու, պապիրոսով կամ կսի։ Ես մեր դել են
Դու քանի տարվա մասնագետ եք? 20 տարի, բա այս ո՞նց եղավ, սենց եղավ։ Ես ինչ իմանամ, ո՞ն է։ Ինչն էր պատճառը, որ կրակ առաջացավ։ Տոլ եք կպցնում, թե ինչ։ Եվ ինչով էիք կպցնում տոլը։